Մեծարգո պարոն վարչապետ, այս զեկույցի համար շնորհակալություն, մանրամասն թվեր ներկայացնելու համար։ Թվերը շատ համոզիչ են, բայց մեկ-երկու հարց փորձենք քննարկել ավելի ճիշտ հասկանալու, ըմբռնելու եւ նաեւ արդյունավետության խնդիրները քննարկելու նպատակով։ Մասնավորապես դուք նշեցիք զեկույցում, որ 100 միլիարդ դրամի գյուղատնտեսական ծրագրերի ֆինանսավորում ենք ունեցել։ Շատ կարևոր է հասկանալ դրա արդյունավետությունը, որովհետև մենք վերջին տարիներին գյուղատնտեսության զարգացման տեմպի իմաստով բավականին խնդիրներ կան։ Այսինքն մենք այն տեմպը, որ նախատեսում ենք ունենալ գյուղատնտեսության մեջ, մասնավորապես ընդհանուր տնտեսական աճին համարժեք, ասենք 5%, 7%, դա տեսանելի չի առայժմ։ Եվ նման լուրջ ներդրման արդյունքում պետք է որ տեղաշարժեր լինենք։ Խնդրեի հասկանանք, մեկնաբանենք, արդյոք դա արդյունավետ ծրագրեր են, թե աշխատանքը արված է, բայց արդյունավետությունը հաշվարկված չի։ Երկրորդ շատ կարևոր հայտարարություն էր, որ ընդամենը 100 միլիոն դրամից ավել արժողությամբ գույքերի թիվը ընդամենը կազմում է 0.62%, բայց գույքահարկի 42%-ը փաստորեն ապահովում են հենց այս սուբյեկտները, 42.7%-ը։ Սա շատ կարևոր թիվ է, ես կարող եմ ասել Ռուբին-Հուդյան ռեֆորմ, որովհետև մենք ոչ թե մեկ գրպանից մյուս գրպան ենք դնում, այլ հարուստի գրպանից դարձնում ենք հանրային բարիք։ Եվ երևի հարուստը չի համաձայնի, որ իր մյուս գրպան են դնում, որովհետև խիստ թանկ կապիտալից կորուստներ է ունենում։ Այս իմաստով ձևակերպումը միգուցե շատերին ընդունելի չի, բայց սրա հետ կապված կուզենայի ունենանք կոնկրետ թվային արտահայտություն, ավելի համոզիչ հանրության ներկայացնելու համար։ Այսինքն ունենք այսքան գույք այս արժողությամբ եւ գույքահարկը կազմում է, տեսեք, որ 0.42.7%, 42.7%։ Սա շատ կարևոր մեսիջ կլինի հանրությանը եւ այս ռեֆորմը իսկապես արդարացված կլինի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցերի համար։ Պատասխանի համար րոպե կա։ Հա, 3 րոպե։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Գյուղատնտեսության ծրագրերի մի մասը արդյունավետ են, մի մասը արդյունավետ չեն, որովհետև արդյունավետ են բոլոր այն ծրագրերը, որոնք նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելն է, եւ արդյունավետ չեն բոլոր այն ծրագրերը, որոնց նպատակը ինտենսիվ գյուղատնտեսությունը խթանելը չի։ Նո, ես չեմ խոսում այն դեպքերի մասին, երբ որ ծրագրերի տակ չարաշահումներ են անում եւ այլն, դա առանձին թեմա է։ Մենք պետք է հստակ ասենք, ես այս վերջերս էլ կառավարության նիստում ասացի, երբ որ կարծեմ Արմավիրի մարզի Տանծուտ գյուղում ուղղակի կանգնեցի, մի երկու բակ մտա։ Գիտեք, տեղում որ տեսնում եք, մարդկանց հետ խոսում եք, հասկանում եք, որ մի հեկտար հողի վրա արդյունավետ գյուղատնտեսություն չի լինելու, չի լինելու ուղղակի, չի լինելու։ Եկեք էլի գնանք, փողը տանք, սերմը տանք, հացը տանք, ջուրը տանք։ Գյուղատնտեսությունը ինքը ծավալ է ենթադրում, որպեսզի դա տեղի ունենա։ Հետևաբար հողերը պետք է խոշորանան։ Բայց մի հեկտարի վրա աշխատող գյուղացին ինչ անի։ Մի հեկտարի վրա աշխատող գյուղացին էլ պետք է մենք իրան պատրաստենք, շուկա լինի, աշխատանքը լինի, ուրիշ գործով զբաղվի։ Էս է լուծում, ուրիշ լուծում չկա։ Որովհետև ես այն տունը, որտեղ մտա, այդ մարդը մի հեկտար հող ուներ եւ վաղուց չէր մշակում։ Ես իրան հա փորձում եմ համոզել, ասում եմ, բա սեն ծրագիր կա, սեն ծրագիր կա, մշակեք, էս արեք, էն արեք, էն արեք։ Հետո տեսնում ենք բոլոր այդ մարդիկ հնարավոր նախկին ծրագրերից օգտվել են, բայց դրա արդյունքում հայտնվել են սև ցուցակներում։ Չկա տենց բանաձև, որ իրանց պետք է այդ բանը տա։ Հաջորդը անշարժ գույքի հարկի հետ կապված այդ թվերը ես կադաստրի կոմիտեին գրեցի, որ դա սենսացիոն թվեր են իրականում եւ ճիշտն ասած եւ ինքը ես նոր տեսա բացվածք է ուղարկել, ես դեռ չեմ հասցրել բացվածքը ուսումնասիրել, բայց այդ է, ես նաեւ հասկանում եմ հիմա, եթե այս թվերը հաստատենք եւ վերահաստատենք, այդտեղից նաեւ պարզ է դառնում, թե որտեղից աղմուկը։ Որտեւ այդ 0.62%-ը նաև երկրի փողի երևի մի, չգիտեմ, 50%-ին է տիրապետում։ Բայց ես համաձայն չեմ, որ հարուստը չի համաձայնվի, որ իր աջ գրպանից ձախ գրպանն է դնում։ Որովհետև այդ հարուստի ճոխ մեքենայի համար էլ ենք, չէ՞, ճանապարհ սարքում, ի վերջո։ Այդ հարուստի տան ճանապարհն էլ ենք, չէ՞, լուսավորում։ Հա, շատ լավ, ինքը 500 մետր ինքը անում է, լավ, 1 կիլոմետր է ինքը անում, բա մնացած 30-40 կիլոմետրով է անում։ Հա, Չէ, նկատի ունեմ այդ նույն բոլորն են օգտագործում։ Ես այդտեղ ուրիշ տրամաբանության մեջ եմ դնում, որ ասելու, որ այդտեղ այն մեր եկամտային հարկի հետ կապված, որ մենք ասում ենք, ընդդիմության ներկայացուցիչները, այսօր պատգամավորներ կային, ժամանակ ցույց էին անում, մայթում այդ հարցը քննարկել ենք։ Դա հասել է իր նպատակին եւ աղմուկի տեղ չկա։ Եվ ի վերջո, հարգելի գործընկերներ, ի վերջո ես այսօր առավոտը նստած եմ բանում, ազգային ժողովի դահլիճում եւ նայում եմ, դա ինձ համար, ասենք, գիտեք ինչ է, մի հատ սենց բանի այն ֆանտաստիկ ֆիլմի տեսարանը։ Ընդդիմության ներկայացուցիչը ձայն է վերցնում, ձայն, ձայն, վարման կարգով, ասում ես, էսա էս ինչ է անելու։ Ասում է, ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, ժողովուրդ, արա մեր գրպանները լցնեինք։ Խելագարվելու բան է։ Ձայն են վերցնում, ասում ես, արա էս ինչ է ասելու, էս ասենց բան, էլի, ասում է, ժողովուրդ, սրանք բյուջե են լցնում, հասեք, հասեք։ Իրանց նման մեր գրպանները պիտի լցնեինք, որ լավ ելներ։ Այո, բյուջե ենք լցնում, լցրել ենք, լցնելու ենք։ Որովհետև ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո քաղաքացին պետք է հասկանա, որ բյուջեի թիվը իր բարեկեցությունն է։ Բարեկեցությունը, ասում եմ, այն չի, թե շաբաթը քանի օրով, քանի օր ես մսով ճաշ ուտում։ Մեր տասնյակ հարյուրավոր գյուղեր ու թաղամասեր կան, որ ասում եմ, ուզում ես շաբաթը 7 օր մսով ճաշ կեր։ Դու ապրում ես աղքատության մեջ, որովհետև այդ միջավայրը աղքատ, հուսահատ, քանդված, ցեխի մեջ, աղբի մեջ կորած միջավայր է։ Ի վերջո պետք է հասկանանք սա։ Պետական բյուջեն, քաղաքացու եւ համայնքային բյուջեն քաղաքացու բարեկեցության ցուցիչն է։ Ուզում ես տանը սնդուկի մեջ մեշոկով փող ունեցի, այդ միջավայրում ես ապրում, դու աղքատ ես, որովհետև այդ սնդուկիցդ գալու են տանեն, սկի վրա այդ խաբար էլ չի լինելու, որովհետև լույս էլ չի լինելու, որ պատուհանից տենաս երկու հոգով էին, թե երեք հոգով էին։ Հեռախոս էլ չի լինելու, որ զանգես, ոստիկան էլ չի լինելու, որ գա տենա ինչ ա եղել։ Այնեն չի, որ այսօր մեր ոստիկանությունը կամ պետական կառավարման համակարգը բան ա, կատարյալ է աշխատում, բայց այդ թվում այն պայմաններով, որ տասնյակ տարիներով փոխանակ բյուջե լցնեն, իրանց ջեբերն են լցրել, ոստիկաններին էլ ասել են, դե գնացեք, դե կանաչի մանաչի ծախող կա, տեսեք ինչ եք անում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես հենց դա ի նկատի ունեի, որ չեն գիտակցում, որ մի գրպանից մյուս գրպանն է, այլ ձեր ասածի պես ասում են բյուջե են լցնում։ Այսինքն համաձայն չեն, որ իրենց մի գրպանից մյուս գրպանն են տեղավորում։ Սա հանրային գիտակցության իմաստով եմ ես ասում։ Եվ այդտեղ շատ կարևոր մի հարց կա, որը վերաբերում է 10,000 ընտանիքներին, որոնք այո տարիներ շարունակ նպաստ են ստանում։ Այո, դա մեր ցավն է։ Եվ արդյոք այդ ցավի դարմանը մենք ճիշտ ենք գտել։ Այսինքն կա հայտնի ասացվածք, ոչ թե պետք է մարդուն ձուկ տալ ուտելու, այլ սովորացնել ձուկ որսալ։ Հիմա արդյոք մենք որպես պետություն սովորեցնում ենք այդ 10,000 ընտանիքին ձուկ որսալու արվեստը։ Այսինքն մեր պարտավորությունը որպես պետություն մեր քաղաքացու նկատմամբ, որը ինչ որտեղ միգուցե անզոր է, ինչ որտեղ հիվանդության հետ է կապված, բայց մենք հստակ պետք է դա անենք, ապացուցենք, որ մենք արել ենք հնարավոր բոլոր քայլերը։ Այս ուղղությամբ ինչ է արվում եւ ինչ հստակ ծրագիր կա, այն ինչ որ կա տեղյակ եմ, բայց ավելի հասցեական կա մեր անելիքի մասին։ Շնորհակալ։ Պարոն Բագրատյան, ապա անապահովության գնահատման նոր համակարգը, որ պիլոտային եղանակով արդեն կիրառվում է մի քանի երկու մարզում է կիրառվում, ամբողջը դրա մասին է, որ մարդուն մենք անընդհատ դրդում ենք, որ ինքը գնա աշխատի եւ ապրի։ 1, 2, 3 ուղեկցում ենք կրթական ծրագրերով եւ այլն, աշխատանքի առաջարկով եւ այդպես շարունակ։ Եթե չի անում, մեր կանխավարկածն այն է, որ մարդ ուրիշ եկամուտ ունի, դրա համար էլ չի անում, հակառակ դեպքում մարդին չի հրաժարվում աշխատել։ Հաջորդը, ես մի խնդրանք ունեմ մեզ բոլորիս եւ ինքս էլ փորձում եմ ինքս իմ մեջ դա փոխել։ Տեսեք, մենք միշտ ասում ենք հանրային գիտակցությունը եւ նկատի ենք ունենում ինչ որ ուրիշ տեղ գտնվող ինչ որ մի բան։ Հանրային գիտակցությունը մենք ենք։ Ես եմ, դուք եք, երրորդն ա, չորրորդն ա, այդ թվում հանրությունն ա, այդ մենք ենք։ Որովհետև մենք ովքեր ենք, Ժողովուրդ ջան, մենք հանրության մեջից այստեղ հայտնված մարդիկ ենք։ Հա 7 տարի ա մենք այս կարգավիճակը ունենք, Բայց դա չի նշանակում, որ մենք դադարել ենք հանրության մաս լինել։ Եվ հանրության մտածողության բոլոր այն հնարավոր կետերը, որը բարելավման կարիք ունի, առաջինը մեր գլխում է, մեր մեջ պետք է դա փոխենք, որ հանրության մեջ էլ փոխի։ Հանրությունը հանրություն է, մենք էլ հանրության առաջնորդությունը ստանձնել ենք։ Ուրեմն եկեք անենք այդ առաջնորդությունը։ Ոչ թե ամեն անգամ մտածենք, վայ, բա, սենց, եթե մենք համոզված ենք, որ մենք ճիշտ բան ենք անում, իսկ մենք համոզված ենք, այդ գույքային հարկի հետ կապված ինչքան սենց անընդհատ, անընդհատ, ամբողջ սոցիալական ցանցում, քաղաքական թիմի ներսում, քաղաքական թիմից դուրս, բայց մենք էլի ուզում եմ հասկանանք, պետական եւ համայնքային բյուջեն այնա թե մարդը ոնց է ապրում Հայաստանի հնարավոր չի, որ պետական բյուջեն քիչ փող վճարես եւ լավ ապրես, չի կարա այդպիսի բան լինի, չի կարա ուղղակի այդպիսի բան լինի։